Նորին Գերազանցություն պարոն Արարատ Միրզոյանը։ Հայաստանի Հանրապետության մեծարգո պարոն նախագահ, մեծարգո պարոն վարչապետ, Ֆրանսիայի Հանրապետության մեծարգո պարոն նախագահ, Ազգային ժողովի մեծարգո պարոն նախագահ, ձերդ գերազանցություններ, հարգարժան հյուրեր եւ ընկերներ։ Պատիվ է ինձ համար կրկին ողջունել ձեզ Երևանում մեր երկխոսության երրորդ համաժողովին։ Մի աշխարհում, որն ապախրախուսում է կայունությունն ու շարունակականությունը։ Այն փաստը, որ մենք կրկին այստեղ ենք, որ այս համաժողովը վերադարձել է, արդեն իսկ հզոր ուղերձ է։ Համաժողովները կենսունակ են մնում այնքան ժամանակ, քանի դեռ ունեն ասելու բովանդակություն։ Հավատացեմ, մենք ունենք ասելիք։ Անցյալ տարի մենք հանդիպեցինք հենց այս դահլիճում, նավարկելով անհայտության միջով խորագրի ներքո։ Մենք նրագրեցինք մի աշխարհ, որը պատված էր խիտ մառախուղով, քանի որ ծանոթ ճարտարապետությունը փլուզվում էր։ Կանոններն անհետանում էին, եւ մենք վստահ չէինք, թե ինչ է սպասվում առջևում։ Խոսեցինք կողմնացույցների եւ քարտեզների մասին, անդրադարձանք տեկտոնական տեղաշարժերին եւ ուղղության փոփոխությանը։ Մենք հարց էինք տալիս, թե ինչպես է մեզնից յուրաքանչյուրը նավարկում այդ անորոշ միջավայրում։ Այսօր այդ մառախուղը մասամբ ցրվել է։ Բայց խաղաղ ծովի փոխարեն մենք տեսնում ենք բազմաթիվ փոթորիկներ։ Այսօր մենք դիմակայում ենք փոթորիկների, որոնք ոչ թե մետաֆորիկ են, այլ շատ իրական եւ համակարգային։ Դրանք փորձության են ենթարկում պետություններին, նրանց ինքնիշխանությունը, ինստիտուտները եւ անհատներին։ Այսօրվա այս փոթորիկներին նայելով ուրվագծվում է հետեւյալ ավելի լայն պատկերը։ Աշխարհաքաղաքական փոթորիկ։ Միջազգային իրավունքն ու գլոբալ աշխարհակարգը պարզապես ճնշման տակ չեն, դրանք ակտիվորեն քանդվում են։ Մենք ականատես ենք լինում վտանգավոր մի տեղաշարժի, երբ ուժի իրավունքը միտում ունի փոխարինել իրավունքի ուժին։ Աշխարհակարգը պահպանելու համար ստեղծված բազմակողմ ինստիտուտներն բախվում են իրենց ազդեցությունն ապահովելու բարդությունների մի աշխարհում, որն այլևս չի սպասում նրանց վճռին։ Միջուկային հռետորաբանությունը, որը նախկինում սահմանափակված էր սառը պատերազմի ամենամութ սենյակներով, վերադարձել է քաղաքական հիմնական դիսկուրս, ինչը պետք է անհանգստացնի բոլորին։ Տեխնոլոգիական պատերազմ։ Տեխնոլոգիաները զարգացել են շատ ավելի արագ, քան դրանցից բխող ռիսկերն ու հնարավորությունները կառավարելու մեր կարողությունը։ Արհեստական բանականությունն այլևս ֆուտուրիստական երազանք չէ, այլ ներկայի ուժ։ Մենք, բնականաբար, կանխատեսում էինք, որ այն կվերափոխի արդյունաբերություններ, կվերացնի որոշ մասնագիտություններ եւ կփոխի աշխատանքի էությունը։ Բայց դրանից զատ արհեստական բանականությունը նաեւ դարձել է մանիպուլյացիայի ուժեղ գործիք, արդյունաբերական ծավալներով գեներացնելով ապատեղեկատվություն, ստեղծելով կեղծ իրականություններ եւ վիրաբուժական ճշգրտությամբ թիրախավորելով ժողովրդավարական հասարակությունները։ Տնտեսական փոթորիկ։ Համաշխարհային շուկան այլևս կայուն չէ, իսկ վերջին զարգացումները խորապես սասանել են այն համոզմունքը, որ բաց առևտուրն օգուտ է բերում բոլորին։ Մայր ցամաքներ միավորող մատակարարման շղթաները հեշտությամբ խզվում են։ Էներգակիրների գների տատանումները կարող են մեկ գիշերվա ընթացքում խաթարել ազգային տնտեսությունները։ Տնտեսական պատժամիջոցները դարձել են աշխարհաքաղաքական ճնշման առօրեական գործիք, առևտուրը վերածելով մարտադաշտի։ Բնապահպանական փոթորիկ։ Բնական համակարգերը, որոնք ապահովում են կյանքը երկրի վրա, մեր կլիման, ջուրը, հողը, անտառներն ու կենսաբազմազանությունը այլևս պարզապես չեն փոփոխվում, դրանք գտնվում են լրջագույն ճնշման ներքո։ Մենք աստիճանական տաքացումից անցել ենք խորը անկայունության շրջան, որտեղ բնապահպանական վնասը խորացնում է ցանկացած այլ ճգնաժամ։ Կենսաբազմազանության կորուստը, հողի դեգրադացումն ու անտառհատումը թուլացնում են բնության վերականգնվելու կարողությունը, մինչդեռ բնական ռեսուրսների չափից ավելի օգտագործումը վտանգում է հասարակությունների գործառնության համար անհրաժեշտ հավասարակշռությունը։ Այս փոթորիկները ի հայտ չեն եկել առանձին առանձին։ Դրանք հայտնվել են միասին եւ փոխադարձաբար ուժեղացնում են միմյանց։ Աշխարհաքաղաքական ցնցումը հանգեցնում է տնտեսական խաթարումների, ինչն էլ իր հերթին խթանում է տեխնոլոգիական սպառազինությունների մրցավազքը, ինչն էլ ավելի է խորացնում աշխարհաքաղաքական պառակտումները։ Մինչդեռ բնապահպանական վնասն այս բոլոր մարտահրավերների կառավարումն էլ ավելի է բարդացնում։ Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանը գիտի, թե ինչ է նշանակում լինել փոթորկի կենտրոնում։ Ես անկեղծ կխոսեմ։ Վերջին տարիներին մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներն ու դժվարությունները շատ պետությունների կհասցնեին կաթվածի եւ փլուզման եզրին։ Ուստի ցանկանում եմ կիսվել որոշ եզրահանգումներով։ Երբ պետությունը հայտնվում է նման ալեկոծության մեջ, պատմությունն առաջարկում է երեք հիմնական ուղի։ Առաջինը մեկուսացումն ու օտարումն է։ Սա մի կողմ քաշվելու եւ գործողություններից խուսափելու ընտրություն է, հույս ունենալով, որ փոթորիկներից հեռու մնալով դրանք քեզ կշրջանցեն, իսկ հարմարավետության գոտին եւ ստատուս քվոն կպահպանվեն։ Թեև կարճաժամկետ հեռանկարում դա կարող է անվտանգ ընտրություն թվալ, պատմությունը ցույց է տալիս, որ նման մեկուսացումը չի պաշտպանում։ Այն պարզապես կտրում է պետություններին իրականությունից, դարձնում անպատրաստ եւ առավել խոցելի, ուժեղացնելով ճգնաժամին առերեսվելուց հարվածի ազդեցությունը, եւ փուչիկն ի վերջո պայթում է։ Երկրորդը փոթորկին տրվելն է։ Այս դեպքում իրականացվում են անարդյունավետ, սխալ եւ հյուծող գործողություններ, որոնք կանխատեսելի են եւ, ինչն առավել վատ է, փոթորկի կանխորոշված սցենարով թելադրված, որի արդյունքում նպաստում ես փոթորիկի իր իսկ կողմից ընտրած ուղղությամբ քեզ ներքաշելուն։ Այսպիսով կորցնում ես վերահսկողությունը, այլևս չես որոշում քո իսկ ապագան, դառնալով սեփական պատմության օբյեկտը, այլ ոչ թե սուբյեկտը։ Իսկ պարզապես հոսանքին տրվելով կամ փորձելով սանձել այն, անխուսափելիորեն առերեսվում ես ուրիշների որոշումների զոհ դառնալու եւ գոյաբանական մարտահրավերների առջեւ կանգնելու վտանգին։ Եվ երրորդ ընտրությունը՝ անցնել փոթորիկների միջով, առաջնորդվելով պրագմատիկ մոտեցմամբ եւ ապագային միտված տեսլականով, ուղիղ առերեսվել իրականությանը առանց ընդունելուց խուսափելու փոխարեն, գիտակցել, որ անկայուն աշխարհում գոնե որոշակի կայունություն ապահովելու միակ ճանապարհը ղեկը սեփական ձեռքը վերցնելն ու հստակ, գործուն ռազմավարությամբ առաջ շարժվելն է։ Եվ այո, թեև հաջողությունն այս պարագայում ամենևին հաստատուն չէ, սակայն առաջին երկու տարբերակները հաստատապես կործանարար են։ Տիկնայք եւ պարոնայք, մենք, Հայաստանի Հանրապետությունը, մեր նորագույն պատմության ընթացքում անցել ենք այս երեք ճանապարհներով, թևակոխել ենք այս երեք փուլերը։ Տասնամյակներ շարունակ մենք կարծում էինք, թե մեկուսի մնալով հաջողությամբ խուսափում ենք փոթորիկներից եւ պահպանում սովորական դարձած մեր հարմարավետության գոտին։ Սակայն երբ եկավ պահը, ճգնաժամը եւ այդ երևակայական անվտանգությունը փլուզվեց, մենք հայտնվեցինք մի հորձանուտում, որտեղ չնայած մեր համառ ջանքերին, մեզ ձգում էին դեպի անդունդ։ Եւ այդ ժամ ինչ որ մի պահի մենք որոշեցինք դուրս գալ պատմության այդ արատավոր շրջապտույտից։ Չհետևել այն ուղուն, որն ուրիշներն էին կանխորոշել մեզ համար, այլ ստանձնել պատասխանատվություն մեր սեփական ճակատագրի վերաբերյալ ինքնիշխան որոշումներ կայացնելու համար, չմնալ անցյալում, այլ նայել առաջ, կառուցելու ժամանակակից, ժողովրդավար եւ զարգացած հասարակություն՝ իրական ինքնիշխանությամբ եւ հստակ սահմանված տարածքային ամբողջականությամբ մի պետություն։ Այս իրողությունների պայմաններում իր որդեգրած խաղաղ կենսակերպով։ Եվ հենց այդ պահին է, որ ծնունդ առավ իրական Հայաստանի գաղափարը։ Ձերդ գերազանցություններ, հարգելի հյուրեր, երբ թվում էր, թե տարբեր փոթորիկների ազդեցությամբ շուրջբոլորն ամեն ինչ քանդվում է, մենք հաստատեցինք խաղաղություն։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում կայացած խաղաղության գագաթնաժողովը նշանավորեց պատմական շրջադարձային պահը, երբ Հայաստանի վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը ԱՄՆ նախագահի վկայությամբ ստորագրեցին համատեղ հռչակագիր։ Նույն օրը ես և իմ ադրբեջանցի գործընկերը նախաստորագրեցինք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագիրը։ Տարածքային ամբողջականության, ինքնիշխանության և միջազգայինորեն ճանաչված սահմանների անձեռնմխելիության փոխադարձ ճանաչմամբ Հայաստանը և Ադրբեջանը կատարեցին պատմական քայլ՝ փակելով տասնամյակների հակամարտությունը և թևակոխելով խաղաղության ու կայունության նոր դարաշրջան մեր տարածաշրջանում։ Իհարկե, խաղաղությունը երբեք չպետք է ընկալվի որպես մեկանգամյա ձեռքբերում։ Խաղաղությունը պահանջում է մշտական խնամք, ուշադրություն և հայեցում, քանի որ եթե ջանք չներդնես դրա մեջ, այն կարող ես վտանգել։ Ուստի խաղաղությունը ոչ թե իրադարձություն է, այլ ակտիվ ընտրություն, որը պետք է կատարել ամեն օր։ Սա, անշուշտ, ներառում է նաև մարդասիրական խնդիրների հասցեագրում, նպաստելով հասարակությունների միջև վստահության վերականգնմանը և իրական հաշտեցմանը։ Սակայն միայն դիվանագիտությունը բավարար չէ խաղաղության կենսունակության համար։ Այսպիսով, մենք ձևավորում ենք խաղաղության գործնական երաշխիքներ, մեր բարօրությունը դարձնելով փոխկապակցված և փոխկախված։ Երբ մենք կիսում ենք առևտրային ուղիներ, էներգետիկ ցանցեր, խողովակաշարեր և թվային կապեր, մենք կիսում ենք նաև ռիսկերն ու օգուտները։ Հետևաբար, մեր հարևանների հետ միասին, կառուցելով արևելքն արևմուտքին և հյուսիսը հարավին կապող ենթակառուցվածքներ, մենք ստեղծում ենք մի իրականություն, որտեղ մեր տարածաշրջանում յուրաքանչյուր դերակատար անձնական շահագրգռվածություն ունի հարևանի կայունության հարցում։ Սա է ընկած մեր Խաղաղության խաչմերուկ նախաձեռնության և TRIPP նախագծի հիմքում։ Խաղաղության, համագործակցության և զարգացման հանձնառությունն է մեր հարևանների նկատմամբ մեր մոտեցումների ուղենիշը։ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացն արտացոլում է մեր այն համոզմունքը, որ բաց սահմաններն ու բարիդրացիական հարաբերությունները լավագույնս կծառայեն մեր ժողովուրդների շահերին։ Վրաստանի հետ մենք շարունակում ենք խորացնել ռազմավարական գործընկերությունը, հիմնված փոխադարձ շահերի վրա։ Իրանի հետ մենք մշտապես պահպանել ենք բարեկամական կապեր և սերտ գործընկերություն։ Փոթորկի միջով անցնելու ռազմավարությունը հանգեցրել է խորքային վերափոխումների, նաև տարածաշրջանից անդին մեր գործընկերություններում։ Հայաստանը կատարել է ինքնիշխան ընտրություն՝ վարելու բալանսավորող և բալանսավորման արտաքին քաղաքականություն, հիմնված ոչ թե մեկ կենտրոնից կախվածության, այլ տարբեր ուղղություններով բովանդակային և փոխշահավետ գործընկերությունների ձևավորման վրա։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ղազախստանը, Չինաստանը և եվրոպական երկրների ընդլայնվող շրջանակը այսօր մաս են կազմում Հայաստանի ռազմավարական գործընկերությունների համայնապատկերում, ոչ որպես միմյանց այլընտրանքներ, այլ որպես բազմազան և համագործակցային արտաքին քաղաքական ճարտարապետության հենասյուներ։ Մեր անմիջական հարևանությունից դուրս այս վերափոխումն առավել տեսանելի կերպով դրսևորվել է Եվրոպական Միության հետ հարաբերություններում։ 2025 թվականի դեկտեմբերին ընդունված ռազմավարական օրակարգը ստեղծում է համագործակցության կառուցակարգված հիմք քաղաքական, անվտանգության և տնտեսական ոլորտներում։ Վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկը բացում է մի կարևոր դուռ, որը կարևոր է ոչ միայն կառավարությունների, այլև Հայաստանի քաղաքացիների առօրյա կյանքի համար։ Վերջին օրերին Եվրոպայի տարբեր երկրների ղեկավարներ, սկսած Դուբլինից մինչև Թբիլիսի, հավաքվել էին Երևանում՝ մասնակցելու Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, ինչպես նաև Հայաստան-ԵՄ առաջին գագաթնաժողովին։ Ձերդ գերազանցություններ, բարեկամներ, ամփոփելով, փոթորիկները գուցե երբեք լիովին չսանձվեն, նոր անորոշությունները միշտ ի հայտ կգան՝ փոխարինելու արդեն իսկ հաղթահարվածներին, սակայն մեր փորձից քաղած դասը ֆատալիստական շարքից չէ, այն ընտրության, ազատության և գործելու ուժի մասին է։ Ռազմավարական տեսլականի և պատշաճ գործողությունների շնորհիվ փոքր պետությունները կարող են փոթորիկների միջով գտնել իրենց ուղին և կերտել իրենց ինքնիշխան, խաղաղ և բարգավաճ ապագան։ Այսպիսով, տիկնայք և պարոնայք, փոթորիկները միշտ կմոլեգնեն, ուստի եկեք դրանք միասնաբար հաղթահարենք։ Շնորհակալ եմ և բարի գալուստ, Երևանյան երկխոսություն։ Ladies and gentlemen, please put on your earphones to listen to the simultaneous interpretation. Keynote address by His Excellency Nikol Pashinyan,